Հուսիկ Վարդապետ Մովսիսյան, Միաբան Մայր Աթորո Սրբո Էջմիածնի, Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցվո Պատմություն։ Շրջան 4-րդ գլուխ 12-րդ Եփրեմի ընտրությունը և օծումը, Դավթի մահը, Եփրեմի առաջարկությունը Պատյարքարանի Սինիդոսի համար, Նվիրակների համար հրահանգները, աղվանից կաթողիկոսության վերջանալը, Եփրեմի գործերը, ներսես եպիսկոպոսի Թիֆլիսի առաջնորդ կարգվելը, Եփրեմի տարագրությունը, Պորսում նորից կաթոլիկների միության խնդիրը և աղետալի հետևանքը, Ռուս-պարսկական պատերազմը, ներսեսի Բեսարաբիա գնալը, իսկ Եփրեմի Սուրբ Էջմիածին գալը ու հրաժարվելը, Հովհանես Կարբեցու ընտրությունը, Եփրեմի մահը, կաթոլիկ հայոց բոլորովին անջատվելը։ Դանիել նախքան յուր վաղճանը խնդրել էր ռուսաց արքունյած ռուսաստանյայց առաջնորդ և կաթողիկոսական տեղակալ Եփրեմ արքեպիսկոպոսին Սուրբ Էջմիածին բերելու համար, որպեսի Դավիթը նորից կաթողիկոսության չձգտի, բայց դեռ պատասխան չստացավ։ Վաղճանվեց և Եփրեմը Սուրբ Էջմիածնի միաբանական ժողովով ընտրվեց կաթողիկոս։ Եփրեմի կաթողիկոսական արտոնագիրը ստանալու համար աշտարակցի ներսես եպիսկոպոսը գնաց Աբաս Միրզայի մոտ, որ խոր վիրապա դաշտումն էր բանակած։ Աբաս Միրզան, գիտենալով, որ Եփրեմ ռուսասեր է, գործը հետաձգել կամենալով, առաջարկեց հետևել իրեն և դավրեժում ստանալ արտոնագիրը։ Դավրեժում Աբաս Միրզան կամեցավ Սուրբ Թադեոս Առաքելո Վանահորը կաթողիկոսացնել, բայց երբ նա հրաժարվեց, կամա ակամա ստորագրեց Եփրեմի կաթողիկոսության արտոնագիրը։ Եփրեմ Աժդեխանում այս արտոնագիրը ստանալուց հետո գնաց Պետերբուրգ և կայսրի բարեհաճության հետ Վեղարի խաչ ևս ստանալով վերադարձավ Էջմիածին և 1809 թվականի նոյեմբերի 8-ին օծվեց։ Միչև որ Եփրեմ կընտրվեր և Սուրբ Էջմիածին կհասներ, Դավիթը Երևանա խաների և Պարսիկ մեծամեծների ձեռքով բավական նեղություն տվեց Էջմիածնիցիներին, մանավանդ ներսեսին, ներկայացնելով նրան Աբաս Միրզայի մոտ որպես ռուսաց լրտես, բայց ներսեսը արդարացավ նույն ինքն Դավթին լրտես ցույց տալով և ներկայացնելով այն թուղթը, որ Դավիթ 1804 թվականին գրել էր Ցիցիանովին խնդրելով նրա պաշտպանությունը Պարսից դեմ։ Եփրեմ հասնելով Սուրբ Էջմիածին դադարեցրեց Դավթյանց և Դանիելյանց վեճերը, յուր քաղցր բնավորությամբ շահելով բոլորին, և նույն ինքն Դավթին, որ զզված այնքան աղմուկներից, առանձնության մեջ 1817 թվականի նոյեմբերի 1-ին վախճանվեց և թաղվեց Սուրբ Գայանեի գավթում։ Տաճկաստանյայք, նկատելով, որ Եփրեմ առանց իրենց գրավոր հավանության է կաթողիկոսացել, թեև փույթ չունեցան հաստատության հատկացյալ հրովարտակը ստանալու, բայց նոր խրովությանց ևս տեղի չտալու համար հիշատակեցին նրա անունը եկեղեցիներում։ Եփրեմը 1813 թվականին Պորսով Պատիարքարանին 6 հոդվածով մի առաջարկություն գրեց, որով առաջարկում էր առաջին, որ Պորսո Ամիրայից ժողովի կողմից մի հոգևորական կամ աշխարական անձ գտնվի Սուրբ Էջմիածնի Սյունոդոսի մեջ, երկրորդ, որ տաճկահայք աշխարհական և հոգևորական Սյունոդոսի հաստատության համար գրավոր համաձայնություն տան և այս համաձայնությունը տպագրվի անհեղլի մնալու համար։ Երրորդ, որ կաթողիկոսի հավաստության Պարսից տված հրովարտակին համեմատ Սուլթանի հրովարտակի մեջ ևս Սյունոդոսը կաթողիկոսին գործակից շարակարգվի։ Չորրորդ, որ յուրաքանչյուր վանքի կրոնավորների թիվը սահմանափակվի և վանականաց հագուստ և
ու տեստ սահմանելով արգելվի մասնավոր ժողովարարությունը։ Կաթողիկոսի, Սյունոդոսի և Պոլսով պատիարքարանների հաճությամբ հայրապետական կոնդակով նվիրակները շրջեն ուր հարկն է, իսկ նվերը բաշխվի վանորեից, Պոլսում կայացած ժողովի միջոցով։ 5. Որ ազգի մեջ եպիսկոպոսարաններ սահմանվեն, որքան հարկավոր է։ 6. Շրջաբերականով ազդվի առանց հայրապետական կոնդակի շատաշրջիկ եպիսկոպոսները, վարդապետները և քահանաները չընդունվեն։ Այս առաջարկը չընդունվեց, և Պոլսո պատիարք Դավթի կուսակից Աբրահամ եպիսկոպոս Քյոլյան, որ 1813 թվականին մայիսի 15-ին հաջորդել էր Հովհանես Չամաշճյանին, 1814 թվականի մայիսի 3-ի գրությամբ հայտնեց Եփրեմ կաթողիկոսին, որ Սյունոդոսը կաթողիկոսին գործակից պետք չէ ճանաչել, և սրանով իսկ սահմանափակել ազգնդիր ընդհանրական հայրապետի իրավունքը։ Եփրեմ կաթողիկոսը նվիրատների հրահանգության և նրանց պարտքն և իրավունքը որոշելու համար ևս մի կանոնադրություն հրատարակեց, որով նվիրակներին արգելվում էր ինքնագլուխ առանց տեղական առաջնորդների հաճության վարչական գործերին խառնվել, և պատվիրում էր, որ թե Երուսաղեմով նվիրակների և թե ժողովրդյան հետ սիրով վարվել, բռնի ոչ ոքից ոչինչ չպահանջել, գտանել գրչագիր գրքեր և ուղարկել Սուրբ Էջմիածին, որովհետև աղվանից երկիրը ռուսաց իշխանության տակ ընկնելուց հետո Հաղպատի վանահայր Սարգիս եպիսկոպոսը, ծանր համարելով Թիֆլիսի առաջնորդին հպատակել, գնացել էր Գանձասար և աղվանից տան կաթողիկոսությունն կամենում էր վարել, արդեն Իսրայելին հակառակ գանձակում օծված լինելով։ Եփրեմ կաթողիկոս այս պարակտման առաջքը առնելու համար կառավարության միջոցով արգելեց նրան կաթողիկոսական տիտղոսը կրել և նրան հատկացրեց Ղարաբաղի մետրոպոլիտ տիտղոսը, որով 1815 թվականին ընդմիշտ վերացավ աղվանից կաթողիկոսությունը։ Եփրեմ բանիբուն հոգևորականներ պատրաստելու համար, անբավական համարելով Սիմեոն կաթողիկոսի մոմատան Գավթում շինված դպրոցը, վանքի արևելյան կողմը գտնված սենյակների վրա 1813 թվականին շինեց մի ընդարձակ շինություն դպրոցի համար։ Նույն եռանդով Լազարյան Հովհանես և Հովակիմ եղբայրները 1815 թվականին շինեցին Լազարյան կոչված ճեմարանը, ուր հայերենը և արևելյան լեզուկ առաջին տեղն էին բռնում։ Քյոլյան Աբրահամի հաջորդ Պողոս պատիարքի հետ Եփրեմը կարգավորեց վերահաս ծառազատիկը և առաջքը առավ այն խռովությանց, որ ծակելու էին հունաց հետ մանավանդ Երուսաղեմա Սուրբ Հարության տաճարում։ Սուրբ Էջմիածնի Սյունոդոսի ամենագործունյա անդամ ներսես եպիսկոպոս աշտարակեցին, որ յուր հանդուգն բնավորությամբ անտանելի է դարձել Սուրբ Էջմիածնից հեռացնելու համար, Եփրեմ 1814 թվականին Թիֆլիսի առաջնորդ նշանակեց։ Ներսես եպիսկոպոս ստանձնելով յուր նոր պաշտոնը, հետամուտ եղավ բարեկարգել յուր թեմը, եկեղեցիներում երեսփոխաններ կարգելով և եկեղեցյած մուտքն ու ծախսը, ծնյալները, պսակյալները և ննջեցյալները արձանագրելու համար ժապավինյալ տոմարներ բաժանելով, ներսես 1822 թվականին վիճակային և եկեղեցական արդյունքներով են շինեց յուր անվամբ Ներսիսյան կոչված դպրոցը։ Եփրեմ գրատունը ընդարձակեց և նորոգեց տաճարի տանիքը, որ 1804 թվականին պատերազմի ժամանակ պարսից ձեռքը որպես մարդկոց գործածվելով տեղ-տեղ փչացած էր։ Եփրեմը կարող էր ավելի հանգիստ վարել իր կաթողիկոսական իշխանությունը, որովհետև մինչև 1826 թվական այնպես է նշանավոր պատերազմներ չեղան, բայց իր առատաձեռնությամբ և անհաշիվ տնտեսվարությամբ Դավթի և Դանիելի խռովության ժամանակ վանքի դատարկված գանձարանը
պարտքի ենթարկեց եւ պարտատերերին ժողովարարությամբ բավականացնելու պատրվակով 1821 թվականին հեռացավ Սուրբ Էջմիածնից։ Այցելեց հին Նախիջևան եւ Շուշի քաղաքներ եւ Հաղբադի վանքում բնակություն հաստատեց։ Եփրեմ, որդեր յուր կաթողիկոսության երկրորդ տարին 1812 թվական հրաժարական էր տվել, Շուշի քաղաքումն եղած ժամանակ 1822 թվականի հուլիսի 20-ին յուր հետ եղած սյունոդոսական ժողովո եւ հայոց բոլոր դասակարգերի անվամբ եւս հրաժարական տվեց։ Նույն հրաժարականը կրկնեց Գյուլիստանում նույն թվի հուլիսի 30-ին, հանուն կայսրի։ Միջև Եփրեմ պարտքերից նեղված կամենում էր խույս տալ Սուրբ Էջմիածնից, ահա 1819 և 1820 թվականներին դարձյալ սկսվեց հուզվել Պորսում հայ կաթոլիկների միության խնդիրը, և Պողոս պատրիարքը միությունը գլուխ բերելու համար առանց ընդհանական կաթողիկոսի և ազգի հավանության հանձն առավ բառնալ եկեղեցուց Սուրբ Հովհան Որոտնեցու և Գրիգոր և Մովսես Տաթևացիների հիշատակությունը, չնզովել Քաղկեդոնի ժողովը և Լևոնին, ընդունել հիվանդած Օծման յուղի գործածությունը, որի համար եւ 1820 թվականի հուլիսի 12-ին հիվանդած Օծման յուղ օրհնելով բաշխեց եկեղեցիներին ցանկացողներին օծելու համար։ Ազգը տհաճ էր Պողոսի այս ինքնիշան կարգադրությանց համար, որ լինելով զուտ եկեղեցական գործ, ազգային ժողովով ամենայն հայոց հայրապետի նախագահությամբ պետք է տնօրինվեր։ Եփրեմ կաթողիկոս ևս թղթով ազդեց պատրիարքին նրան յուր իրավասությունից վեր խնդիրներին վճիռ տալու համար։ Դեռ կաթողիկոսի թուղթը չէր ստացել Պողոս պատրիարք, միությունը խրովությամբ փոխվեց, որովհետև գոլեջիան կաթոլիկ կղերի դրդմամբ մի ջերմ կաթոլիկ հայ, նախանձախնդիր հայ ձևանալով, միության ժողովի արցանագրության հրավեր սիրո տպյալ տետրակը ձեռքին, Սուրբ Լուսավորչի պատկերի տեղ պապի պատկերը կպցրած, փողոցե փողոց և խանութե խանութ շրջելով ցույց էր տալիս պապի պատկերը և գրգռում ժողովրդին ասելով. «Պատրիարքը ֆրանգ է դարձել, ազգը Սուրբ Լուսավորչի տեղ պապին պետք է պաշտի, այսուհետև Սուրբ Մրոնով օծելու տեղ պատրիարքի օրնած և եկեղեցիներին բաշխած ձեթով աղցանի պես պետք է տապակվենք»։ Հուզվեց ժողովուրդը և օգոստոսի 8-ին գրոհ տվեց դեպի պատրիարքարան, իսկ պատրիարքը կատաղի բազմության ձեռքից ազատվելու համար փախավ և թաք կացավ մի թուրքի տան մեջ։ Տաճկած արքունիքը հետամուտ եղավ կալանավորել խրովության պարագլուխներին և Սախայան Գրիգոր Ամիրային, որը մյուսներին ազատելու համար բոլոր հանցանքը իր վրա էր առել, վերացման խաչի 7-րդ օրը սեպտեմբերի 12-ին կիրակնամտից երեկոյան ժամերգության լույս զվարճ շարականը երգելու ժամանակ մայր եկեղեցու դրան առաջ գլխատեց։ Կախաղանի դատապարտվեցին և 4 անձինք, որոնք բարդում խոստովանել էին, թե խրովահույզներից էին, սրանք ևս զանազան տեղերում կախվեցին, իսկ միության գործին մասնակից և ջատագով նշանավոր ամիրայք ընդ որս և փողերանոցի տեսուչ Հարություն Պեզջյան աքսորվեցին յուրաքանչյուրը մի կղզի։ Պատրիարքանը որոշեց միությամբ հայ եկեղեցին մտած վարդապետներից, որոնք բոլորն էլ Աբայան ուխտից էին, մի քանիսը Սուրբ Էջմիածին, մի քանիսը Երուսաղեմ և մի քանիսը Մեշո Կարապետի վանքը ուղարկել, բայց նրանք բոլորն էլ դիմելով լատին եպիսկոպոսին ապաշխարությամբ նրա ներմանն արժանացավ և նորից կաթոլիկ եկեղեցուն միացան։ Նրանց հետևեցին և միացած աշխարական անձինքը, և միության խնդիրը այսքան արյունահեղ և խրովահույզ դեպքերից հետո վերջացավ։
Պողոս Պատրիարքի անկման 1823 թվական հոկտեմբերի 27-ին, որոն հաջորդեց Կարապետ եպիսկոպոս, միության համար եղած ժողովներին մասնակցում էր և Սսո Կիրակոս կաթողիկոսը, որին Մարաշի Գերմանիկի Փաշան ամբաստանել էր որպես ապստամբ և տերության դեմ մաքարելու համար ամրոցներ շինող։ Կիրակոս արդարանալուց հետո վերադարձած լինելով Կիլիկիա, տեղվույն Արազգի իշխանից թունավորվելով վախճանվեց 1822 թվականի 20 ամսյա իշխանությունից հետո, որին հաջորդեց յուր եղբորորդի Եփրեմ արքեպիսկոպոս 18 տարեկան հասակում։ Տաշկահայերը միության խնդրին անհաջող ելքից հետո աքսորիալների վերադարձովն էին զբաղված, իսկ Սուրբ Էջմիածնի մայր աթոռը յուր գահակալի բացակայությամբ անորոշ դրության մեջ պարտքի տակ էր ընկճված, և 1826 թվականի հուլիս ամսին Երևանա Հյուսեին խան Սարդարի եղբայր Հասան խանը վրդովեց խաղաղությունը, ասպատակ սփռելով ռուսաց իշխանության տակ եղած Շիրակա, Արցախի և Շամխվո գավառներում։ Ասպատակությունը տեղի տվեց պատերազմի և պատերազմը սկսվեց Գանձակա շրջակայքում։ Ռուսները թեև սակավաթիվ, բայց հմուտ կառավարությամբ Հայկազն իշխան Մատաթյանի միշտ հաջող հանդիսացան ընդդեմ պարսից, որոնց առաջնորդում էին Աբազ Միրզայի Անդրանիկ Մահմեդ Միրզա և ապա ինքն Աբազ Միրզա։ Այս ճակատամարտերից հետո Պասկևիչի զորապետը, որ ուղարկված էր Մատաթյանին օգնության, նվաճեց Նախիջևանի գավառը և գրավեց Աստապատ ու Նախիջևան ամրոցները։ Ձմեռային զինադուլից հետո 1827 թվականին Գարնանը նորից սկսվեց պատերազմը Արարատյան դաշտում։ Ներսես ներկա գտնվելով Սարդարապատի, Էջմիածնի և Երևանի Արմանը տեղակագրում էր Եփրեմ կաթողիկոսին, որ հնդացած երկամյա պատերազմին Հախպատից Թիֆլիս է փոխադրվել անվտանգ մնալու համար։ 1827 թվականի հոկտեմբերի 2-ին Երևանի Արմամբ Արարատյան նահանգը և Սուրբ Էջմիածնի հայրապետական աթոռը ընդմիշտ մնաց ռուսաց իշխանության տակ։ Զանազան ժամանակներում գաղթականության և գերեվարության պատճառով համարյա անապատացած Արարատյան աշխարը նորից շենացնելու համար ներսես քարոզիչներ ուղարկեց Պարսից այն նորանվաճ գավառները, որոնք ըստ դաշնադրության դարձյալ Պարսից պետք է մնային, հորդորելով, որ գաղթեն դեպի Արարատ, և այսպես Հեր և Զարևանդ, Խոյ և Սալմաստ գավառների հայերը գաղթելով բնակվեցին Նախիջևանի գավառում, Շաուրի դաշտում, Դարալագյազի ջրավետ լեռնադաշտակում, Գառնի և Զանգի բասարում և Էջմիածնի մոտերը, ջրաշատ տեղերում։ 1827 թվականին մայիսի 27-ին Կովկասյան զինվորական նահանգապետ Սեպյազին հայտնել էր թագավոր կայսրի հաճությունը նորանվաճ երկիրը ասպատակավորներից պաշտպանելու համար հայկական մի վաշտ կազմել, և ներսես այս վաշտի կազմելովն ու նրա կրթությամբ էր զբաղված, երբ ռուսաց կառավարության որոշմամբ Բեսարաբիա փոխադրվեց առաջնորդության պատճառով։ Դեռ ռուս-սպասկական պատերազմը շարունակվում էր Արարատյան դաշտում, երբ Հարություն Պեզջան միամյա աքսորից հետո վերադարձած յուր ազդեցիկ դիրքով խռովությունը հայ և հայ կաթոլիկ հասարակությունների միջից բոլորովին դադարեցնելու համար Կարապետ Պատրիարքի հաճությամբ 1827 թվականին կաթոլիկ նշանավոր անձանց հետ խորհուրդ անելով առաջարկեց նրանց, որ համաձայնեն կաթոլիկ վարդապետներից մեկին կարգել Պատրիարքի փոխանորդ, և այդ փոխանորդը կաթոլիկ հասարակության և պատրիարքարանի մեջ միջնորդ լինի։ Կաթոլիկ մեծատունք սիրով ընդունեցին Պեշճանի առաջարկությունը և պնդեցին, որ նա ցույց տա, թե ով կլինի հարմար այդ կոչմանը։ Պեշճանը
Նուրիչյան Անտոն վարդապետի անունը առաջարկեց, որը եւ սիրով ընտրվեց։ Բայց Գաղատիայի մոլերանդները Նուրիչյան Անտոն վարդապետին հայհոյության հակյալ համարելով պնդում էին Մարուշ Պողոս վարդապետին փոխանորդ կարգել։ Եվ բացի սրանից գոլեջյանների դրդմամբ սկսեցին բոլորովին անկախ պատիարքության ձևավորել։ Այս նպատակը հարաշ տանելու համար դիմեցին բարձր դրանը և պատճառելով ռուս-պարսկական պատերազմի ժամանակ հայոց հայտնի ռուսասիրությունը, հայտնեցին, որ հայերը ինչպես իրենց անսահման ռուսասիրության պատճառ եղան պարսից տերության մի քանի նահանգների ռուսաց իշխանության տակ ընկնելուն, նույն ցանկությունն ունեն և Օսմանյան պետության վերաբերմամբ։ Եվ որպեսի դավադրության հայտնելու ժամանակ իրենք ևս որպես հայ չդատապարտվեն, խնդրեցին ճանաչվել առանձին համայնք, առանձին ազգապետով։ Պողոս Հրաժարյալը և Կարապետ Պատրիարքը բարձր դրան առաջ երիաշավորեցին հայադավան հայոց հավատարմության համար, կասկած հայտնելով կաթոլիկների մասին, որոնք ևս եվրոպացոց հետ հավատակցությամբ կարող են նրանց շահերին ծառայել։ Կառավարությունը, որ այդ ժամանակ Հունաստանի անկախության պատերազմների պատճառով վատ հարաբերության մեջ է եվրոպացոց հետ, կաթոլիկ հայերին հայոց պատրիարքանի միջոցով Պորսից աքսորեց Փոքր Ասիա։ Աքսորյալները գաղիացվոց և անգլիացվոց դեսպաների միջնորդությամբ նորից վերադարձան Պոլիս։ Եվ այդ դեսպաների միջնորդությամբ ու ջանքով առանձին համայնք ճանաչվելու և առանձին պատիարք ունենալու արտոնությունը ստացան։ Կաթոլիկ հայերը պատիարքի ընտրության պատճառով երկու կուսակցության զբաժանվեցին։ Բանագետները կամենում էին պատիարք ընտրել Նուրիչյան Անտոն վարդապետին, որի վրա մատնանիշ էր եղած նաև Պեսճան, իսկ ամբոխը մանավանդ գաղատացիկ գոլեջյանց դրդմամբ Անտոնին հայոց հակամետ համարելով կամենում էին Մարուշ կոչված Պողոս վարդապետին պատիարք կարգել։ Պապը որոշեց Անտոնին պատիարք կարգել, ուստի և հրավիրելով Հռոմ եպիսկոպոս ձեռնադրվեց։ Տաճկած կառավարությունը, նկատելով, որ Անտոն տաճկահպատակ չէ, Մանուելյան Հակոբ վարդապետին նշանակեց ազգապետ կամ պատիարք, որ սկսեց յուր իշխանությունը վարել 1831 թվականի մայիսից, իսկ Անտոն իբրև եպիսկոպոս ստանձնեց կրոնական մասին վարչությունը։ Այսպես Հակոբ վարդապետը քաղաքական, իսկ Անտոն եպիսկոպոսը կրոնական մասին պատիարք դարձան։ Անտոն եպիսկոպոս կարգադրեց հայաստանյաց եկեղեցվով արարողությամբ և ծեսով կատարել եկեղեցական պաշտամունքը, և որպեսի գոլեջանք և գաղատացիկ ընդդիմություն և հակառակություն չանեն, Անտոն յուր այս կարգադրությունը հաստատել տվեց պապի կոնդակով, իսկ պապը օրինադրում էր եկեղեցվո ժամանակագրությունը ըստ ամենայնի հայկական եկեղեցվո ծեսով և արարողությամբ կատարել, միայն ծնունդը և ավետումն լատիների հետ տոնել, ջրախառը գինով պատարակել և Սուրբ Աստվածը առանց խաչեցավի ասել։ Տաճկած կառավարությունը Պողոս և Կարապետ պատիարքների երաշխավորության հակառակ 1828 թվականին ռուս տաճկական պատերազմի ժամանակ և հետո տեսավ, որ հայկ մանավանդ հոգևորականները համակիր են դեպի ռուսները, և ոչ այս չափ միայն, այլև 1831 թվականին Էրզրումի և շրջակայից հայերը Կարապետ արքեպիսկոպոսի առաջնորդությամբ գաղթելով ռուսաց սահմանը բնակություն հաստատեցին Ախլցխայի և Ջավախքի գավառում, ընտրելով իրենց համար հին Հայաստանի Տայոց նահանգի լեռնագավառները և Սիզավետ ու Կանաչուտ դաշտերը, արգավանդ սև վարելահողերով, Կարսի և շրջակայից հայերը Չախալյան, Խաժակնյան,
Ստեփան եպիսկոպոսի առաջնորդությամբ գաղթեցին արևելյան Շիրակ, Ալեքսանդրապոլ եւ Գավառներ։ Իսկ Բայազետի եւ շրջակայից հայերը գաղթեցին ապարանի լեռնադաշտերը։ Դարաչիչագի ծաղկաձոր, Հովիտը եւ Գյոգչայի լեռնագավառը, Գեղարքունիք, Շունյաց։ Տաշկաս կառավարությունը, տեսնելով, որ այս գաղթականության գլխավոր պատճառը հայ հոգևորականք եւ Սուրբ Էջմիածնի կաթողիկոսն են, արգելեց Սուրբ Էջմիածնի կաթողիկոսի անվան հիշատակությունը եկեղեցիներում եւ Սուրբ Էջմիածնի նվիրակների տաճկած սահման մտնելը, որով տաճկահայոց հարաբերությունը ըստ մասին Սուրբ Էջմիածնից խզվեց։ Այս դրության մեծապես նպաստեցին իրենք, Պոլսո հայերը, պատճառելով Եփրեմի եւ նրանից հետո Հովհանես 8-րդ կարբեցու առանց իրենց հավանության ընտրությունը, եւ Սյունոդոսը, որ տաշկահայոց համար գայթակղական քար էր դարձել, իբրև հայաստանյաց եկեղեցու հովապետի իրավունքները սահմանափակող մի հաստատություն։ Եփրեմ կաթողիկոս յուր ծերության օրերը անդորությամբ անցնելու համար 1828 թվականի հուլիսի 15-ին Թիֆլիսից Սուրբ Էջմիածին վերադարձավ եւ նույն թվի հոկտեմբերի 18-ին Արարատյան աշխարհի եւ Սուրբ Էջմիածնի ազատության համար սրտագին գոհություն մատուցանելով Նիկողայոս կայսրին խնդրեց ծերության պատճառով իրեն հրաժարյալ համարել և թույլ տալ, որ ներսեսին յուր տեղը ամենայն հայոց հայրապետ օծեն։ Նիկողայոս կայսրը 1829 թվական մարտի 12-ին հրովարտակով հայտնում է իր գոհունակությունը դեպի Եփրեմ և առաջադրում է շարունակել իր հայրապետական իշխանությունը դեռ նոր ազատված երկիրը նոր հայրապետի ընտրության պատճառով իրարանցումի մեջ չձգելու համար։ Եփրեմ կաթողիկոս 1830 թվականի հոկտեմբերի 8-ին Սուրբ Էջմիածնի Սյունոդոսի անվամբ տվեց իր հրաժարականը, պատճառելով յուր անկարողությունը կատարել հայրապետական իշխանությունը և այդ կոչմանն հատկացյալ եկեղեցական պաշտամունքը առ զառամելության։ Սինոդոսը հայրապետի հրաժարականը մատույց գիտություն Նիկողայոս կայսրի, որ Կովկասյան կողմանցս կառավարիչ Կոմս Պասկևիչի միջոցով, ստուգելով, որ արդարև Եփրեմ անկարող է զառամելության պատճառով յուր կոչման հատկացյալ եկեղեցական պաշտամունքը կատարել, միայն Սյունոդոսով կատարված ընտրությունը անբավական համարելով, առաջարկեց հայաստանյաց եկեղեցու հնագույն և նախնի կանոնների համեմատ հոգևորականներից և աշխարականներից ժողով կազմել և երկու հայրապետացու ընտրել։ Այս առաջադրության համեմատ 1831 թվականի մարտի 6-ին Եփրեմ կաթողիկոսի նախագահությամբ Սուրբ Էջմիածնում գումարված ժողովը կաթողիկոսացու ընտրեց կաթողիկոսական տեղակալ Մարտիրոս և Թիֆլիսի առաջնորդ նշանակված Սուրբ Էջմիածնի ավագ լուսարար կարբեցի Հովհանես արքեպիսկոպոսներին։ Այս ընտրության համեմատ ըստ առավելության ձայնից Հովհանես արքեպիսկոպոս 1831 թվականի հուլիսի 30-ին հրովարտակով հաստատվեց կաթողիկոս, պայմանով, որ կարևոր դեպքում Եփրեմի խորհրդին դիմի։ Հովհանես սեպտեմբերի 6-ին Թիֆլիսից դուրս եկավ և Սուրբ Էջմիածին ժամանելով նոյեմբերի 8-ին հրեշտակապետաց տոնի օրը կաթողիկոսական ուծումն ընդունեց, իսկ Եփրեմ, այնուհետև 4 տարի ևս ապրելով, 1835 թվականի հուլիսի 16-ին վախճանվեց ու թաղվեց յուր ցանկության համեմատ միաբանության գերեզմանում։ Վերջ 4-րդ շրջանի 12-րդ գլխին։